ինձ գիտեմ, սևդո ինտելեկտուալ Վիկտորինը, ուր բարձում ենք որքանով են մեր հյուրերը ճանաչում իրենք իրենց։ Դիմավոր եք Էլեն Ասատյան։ Ուայ, շատ քիտիկնես, հա՞։ Ինստագրամում շատ հետևորդներ եք ունենաս։ Այո։ Դու քեզ լավ ճանաչում ես։ Կարծում եմ, որ այո։ Իսկ գիտես խաղի կանոնները։ Գիտեմ, բայց դեմ չեմ լինի մի հատ էլ լսել։ Քեզ տալիս եմ քո մասին հարցեր։ Քո մասին քեզ վերաբերվող, որի պատասխանները մենք գիտենք, հաշվել ենք, ճշտել։ Ունես օգնության հնարավորություն, զանգ ընկերոջը։ Զանգում ես ընկերոջդ եւ հարցնում, որի համար ունես ուղիղ 60 վայրկյան։ 50-50 տարբերակ մեր գործ ընկերոջ կողմից։ Բայց եթե սխալվում ես, պատմում ես պատմություն, որից դու ամաչում ես։ Ես վստահ եմ, դու ունես նման պատմություն։ Լրիվ ուրիշ պատմություն, այսինքն։ Լրիվ ուրիշ պատմություն, որից դու հաստատ կամնչես։ Լավ։ Գնացինք։ Գնացինք։ Դե ի՞նչ, հարց առաջին։ Ունես երկ։ Ահա։ Սիրահարվել եմ, ճիշտ է։ Սիրահարվել եմ երկի տեսաոլովակում, քանի հայելի կա զգեստի դիմացի հատվածում։ Տարբերակ A 52, տարբերակ B 53, տարբերակ G 54 և տարբերակ D 55։ Տեսել ենք ձեր կլիպը, շատ լավն է, ակտիվ, հին, ճիշտ է, 18 թիվ։ Ինչ ես կարծում, այդ հակուստը ով է մոդելավորել, լավ, արի դեից սկսենք։ Այն մարդն, ով մոդելավորել է, ես կարամ զանգեմ իրան, այսինքն ընտրեմ զանգ ընկերոջը։ Կարծում ես ինքը հիշում է։ Բայց ինքը չէ, բայց ինքը կարա մի հատ տեղ զանգի ու զանգի ինձ օրինակ։ Եթե 1 րոպեվա ընթացքում հասցնում ենք։ Մի հատ ժամը ֆիքսենք, քանիսնա։ Հա, այսինքն ես կարամ զանգեմ ատելիել։ Մենակ իրան չէ։ 1 ընկերոջ կարող ես զանգել։ Կարող ես հիշել ո՞նց է եղել գաղապարը։ Ո՞նց է, ով է միտք տվել, ով է հայելիները հիշել, դու հայելիները կպցնելուց, սարկելուց եղել ես, չես եղել։ Հա, ընդեղ էի անպայման ու հաշվում էի, քանի հատ են կպցնում։ Չէ, իրականում չեմ եղել ընդեղ, բայց ինձ առաջարկել են, որ այդ հայելիները լինեն, այսինքն ես չեմ միտքը տվել, կոնկրետ միտքը չեմ հիշում ով, բայց այդ շրջանում հենց դիզայները ուներ էլի տենց հագուստներ հայելիներով ու որոշեց իմ շորի վրա էլ գիրա։ Քո շորով գովազդել իր հագուստները։ Ինչ ես կարծում, հիմա ի՞նչ ենք անում։ Ասում ես տարբերակ, զանգում ես ընկերոջդ, 50-50 տարբերակ, քո որոշելունն է։ Բայց չէ, զանգ ընկերոջ տարբերակը բացառենք, որովհետև հաստատ չեն հիշի։ Այդ պահին էլ հաստատ հո չեն հաշվել։ Սխալվելու դեպքում էլ պատմում ես պատմություն։ Ինչ անեմ։ Դալի ճոկնություն չունենք։ Լավ, ոգևոր ենք թո հիշի։ 53։ Սենցը։ Դու կընտրում ես 53 տարբերակը, ճիշտ է։ Ես ընդունում եմ։ Եվ դու սխալ ես։ Ճիշտ պատասխանն է 52-ը։ Ափսոս։ Իսկ մենք հիմա բայց գնալու եմ, տուն հաշվեմ։ Գնա ու հաշվի։ Լավ, մի հատ պատմություն կպատմեմ։ Ուրեմն մի անգամ այն ժամանակներում, երբ Facebook-ն էր ավելի շատ ակտուալ, այդ Одноклассники-ից հետո արդեն Facebook-ը եկել էր ու ասպարեզում էր, այդ ժամանակ ինչ որ մեկի, կլինի չասեմ ում, ինչ որ մեկի բարեկամուհու նկարը ու մազերը ահավոր կարճ էր ու դեմքը տղամարդու դեմք էր։ Չեմ ուզում ասել։ Ուղարկել էի իմ ընկերուհուն, ասել էի ոնց որ հոպար լինի, բայց ուղարկել էի այդ մարդուն, ու մեջից որ նկարը վերցրել էի։ Հետո ինչ սկսեց։ Չեմ հիշում, իսկ թեմա գիտակցությունս կորել է դրանից, հետո չեմ կարա հիշեմ, բայց ինչ արեցի, ջնջվեցի ինչ որ ժամանակահատված։ Ժամանակահատված, հա, իրան էլ բլոկ արեցի։ Ես քու տեղը էի շատ վատ կզգայի, հա, ամոթալի է։ Շատ ամոթ էր, հա, որովհետև այդ այն բանն է, որ արդարադ, ասենք, Ինչ ասես, լավ, ես չեմ դու էիր, ինչ կասեիր օրինակ։ Էջը շարտել են։ Լսի երեխեքն են միամիտ ղրգի։ Էլի ինչ կնա եղնի։ Այդ չեմ սիրի։ Պալիտ եղնի, հա, մի ինչ դես բաներ։ Բա։ Պալիտը ված բառ է, չէ՞, պալիտ, ռուսերեն։ Շատ։ Ծապարում ենք Էլենին, ածնում ենք առաջ։
Հարց չկա սիտկոմում, քանի եթերաշրջան ես նկարահանվել? Երկու. Երկու եթերաշրջանի ընթացքում ես գիտեմ, որ հարց չկայի կոլեկտիվը, անձնակազմը 3 քեֆ են ունեցել, որից ի գիտություն հանդիսատեսի եւ ի գիտություն քեզ երբեք չես գնացել. Հիմա հարց. Հարց չկայի վերջին քեֆին ինչ պատճառաբանությամբ չես գնացել? Տարբերակ A. Չէ, չեմ կարա առիթի եմ. Տարբերակ B. Չէ, այդ ժամին ֆիթնեսի եմ. Տարբերակ G. Միջև կամուշ կլինի եւ տարբերակ T. Դե այդեղից մենակ քո եմ մոդիկ. Այս 4-ն էլ կարա եղած լինի, որ հաստատ։ Հիշում ես ով էր զանգել? Բայց մի քանի հոգի ա զանգել։ Մի քանի հոգի չի զանգել, լսի։ Հարց չկայի անձնակազմը հասել է արդեն այդ տեղը, որտեղ իրանք ուզում են ուրախանան ու հիշել են, որ հասա դրան Էլենին չեն զանգել։ Մեկը ասել է, լավ, լավ, ես արագ կզանգեմ, զանգել, հա։ Ու ինչ ես դու ասե։ Իսկ ում հետ ես դու այդ տեղից ամենաշատ մոտ։ Ով կարար քեզ զանգեր։ Կարար ինձ զանգեր Աղասը, կարար ինձ զանգեր Օնոն, կարար զանգեր ով։ Գիտես ինչի վրա եմ զարմանում։ Մարդ, ով շատ դետալներ է հիշում, հիմա չի հիշում զանգ, որը ծրել է, ովի չեմ։ Միջև կամուշ կլինի։ Միջև կամուշ կլինի։ Դե ինչ, ես ընդունում եմ քո պատասխանը, եւ դա ճիշտ պատասխանն է։ Ասենք, արժանի է ծածերի։ Դե ինչ, անցնում ենք հաջորդ հարցին։ Դու ո՞ր սոց ցանցերից ես օգտվում հաճախ ավելի։ Instagram։ Instagram։ Ահա։ Քո Instagram-յան edge-ի post-երից քանիսում ես ակնոցով։ Տարբերակ A 18, տարբերակ B 19, տարբերակ G 20 եւ տարբերակ T 21։ Իսկ ինչքան հաճախականությամբ ես ակնոցով նկար։ Ես ուզում հասկանամ այդ թերթովի post-երի մեջ նկարների քանակը հաշվված են, թե ուղղակի Instagram-ում post-ը կապ չունի։ Քանի հատ նկար կա, որում դու ակնոցով ես։ Մի post-ում կարող է 4 հատ է։ Չէ, մի պահ ուղղակի, հիմա ես օպտիկական լինզաներ եմ կրում, մի պահ ուղղակի ակնոցով էի։ Այս ամեն օր ակնոցով էի նկարվում, որովհետև չէի տեսնում ինչ եմ նկարվել։ Տարբերակ A 18, տարբերակ B 19, տարբերակ G 20 եւ տարբերակ T 21։ Լավ, եկեք 50-50 տարբերակից օգտվենք, որովհետև տատանվում եմ 18-ի ու 19-ի մեջ։ 50-50 օգնության հնարավորությունը տրամադրում է մեր գործընկեր EasyPay ընկերությունը իր Easy Wallet online դրամապանակով, որով կարող եք կատարել 800-ից ավելի վճարումներ, QR գնումներ ու լիքը այլ ֆինանսական գործարքներ։ Դուրս է գալիս երկու սխալ պատասխան։ Որն է՝ տարբերակ G-ն եւ տարբերակ T-ն։ Մնաց 18-ն ու 19-ը, որովհետեւ ես հիմարաբար ասացի, որ 18-ի ու 19-ի մեջ եմ, չէ՞, տատանվում։ Ես չի գիտեմ համակարգը։ Այդ էսեք միամիտ չեմ, միամիտ եմ։ Իսկ հիմա առաջարկում եմ հիշես քո Instagram-յան էջը։ Հիշում եմ, ուղղակի ես վերջերս մտա Instagram իջա ներքև, տեսա ինքն վատ նկարներ ունեմ, լրիվ արխիվ արեցի, չգիտեմ երբեք նայել, երբեք տեսել։ Տեսել ենք 3։ 18։ Դե ինչ, ընդունում եմ պատասխանը, եւ դու ինչ ես կարծում։ Սխալվել եմ։ Ճիշտ է։ Ամենաճիշտ տարբերակը։ Ամենաճիշտ տարբերակներ, որտեղ չէի մտածում, որ շատ կունենամ նկարներ ակնոցով։ Անցնենք հաջորդ հարցին։ Դե ի՞նչ, հաջորդ հարց։ Դու նոր ես բացել քո TikTok-յան էջը։ Ահա։ Ու նոր վիդեո ես տեղադրել, որում քայլում ես հայերեն ասած դարոշկայի վրա, եւ մարզիչդ շամպայն է հյուրասիրում քեզ։ Հարց։ Վասկուղու վրա քանի քայլ ես կատարում։ Տարբերակ A 22, տարբերակ B 23, տարբերակ G 24 եւ տարբերակ T 25։ Մարզվում ես։ Մտածում եմ։ Ինչո՞ւ։ Հաշվում եմ։ Մարզվում ես։ Այո, մարզվում եմ եւ այդ վիդեոն տեղադրել եմ վերջերս, բայց չեմ հաշվել քայլերը, բայց լավ հիշում եմ թրեքը, որի տակ եղել է ու մտքիս մեջ էր երկում, դրա համար չէի պատասխանում։ Ռիթմի տակ չէի քայլում, ուղղակի հետո վիդեոն նայել եմ, տեսել եմ, որ մի տեսակ սինխրոն են երկուսը։ Իսկ ի՞նչ է նշանակում, երբ քայլում ես վասկուղու վրա ու քեզ ալկոհոլ են հյուրասիրում։ Դե նշանակում է, որ
ոչ մի բան չի կարող հանգարի, որ մարզվես, եթե ցանկությունը կա, այսինքն գործի եմ, ստերամ, ընդեղ, չէ, բայց ես ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում, որովհետև ես իծնե արդեն ալկոհոլ օգտագործած վիճակում եմ, միշտ ուրախ, երջանիկ, ժպիտով, պարելով, այդը խմեմ ինչ չէ։ Դու ունես 4 տարբերակ։ 22, 23, 24, 25, կարող ես փորձել։ Քանի վարգյան էր, հիշում ես։ Ես թվաց փորձեմ քայլել, նորից միատ է, հետ տրեքի տակ։ Ում մտահղացումներ հոլովակը։ Ճիշտ ասած, հենց այդ հարցը փաստորեն շատ է քննարկվել, ում մտահղացումներ, բայց իրականում տեսել ենք Instagram-ի թրենդային վիդեոների շարքում մի քիչ ձևափոխել ենք, որովհետև ուզում էինք ես ու մարզիչը նկարվել, ոչ թե ես։ Իսկ իրական վիդեոյի կադրում աղջիկը մենակ էր, մի քիչ մենք ձևափոխեցինք ու նկարեցինք, չնայած որ ինչ-որ չեմ հիշում քանի քայլ։ Չէ, ինչ-որ տենց գրել էին, որ այս թրենդը հայկական է, ուրիշ հայ աղջիկ է արել, պիտի մենակ ինքան, ինչ-որ տենց բաներ։ Չտեսնիմ էլ ուրիշի թրենդները օգտագործես, հայ հեղինակ ես ակեսը։ Հա, պահիտակ վատ էի զգացել արդեն, ինձ մտածում էի, ես ինչ վատ բան եմ արել։ Ես ինչ վատ մարդ եմ ես, ամոտալի պատմություն ես արել։ Բայց չէ տեսել այդ վիդեոն երբեք։ Ես առաջարկում եմ, որ դու ասես, թե որ տարբերակն է։ Ես կարծում եմ 25։ Դու կարծում ես 25, իսկ ես կարծում եմ, որ կընդունեմ քո պատասխանը։ Եվ ինչ ես կարծում, 25 քայլ ես կատարել։ Այդպես եմ կարծում։ Իսկ ես կարծում եմ, որ ոչ, դու սխալ ես, դա 22-ն է։ 25 քայլ ես կատարում ու խմում ես 50 գրամ։ Ուրեմն անտակտ եմ քայլել, որովհետև տակտերով 25 ատենի քայլած լինեի։ Ես առաջարկում եմ, որ դու պատմես պատմություն, իսկ մենք այդ ընթացքում քեզ կոգևորենք, շուտ կհիշես։ Լավ, խոսքն։ Ուրեմն մի անգամ դպրոցական տարիքում, երբ որ արդեն վերջին դասարանում էի ինձ թվում ա սովորում, որովհետև մի քիչ մեծ էի դպրոցականի համար, շատ փոքր չէի, մի տղակար, ով ինձ հավանում էր, ու իրականում ինքս շատ այտենց նորմալ բարև, ոնց էս բան, ծանոթ մարդ, այսինքն ոչ թե ընդհանրապես հետապնդող անծանոթ մարդ։ Գնում էի կանգար ու մեր շենքն էլ կանգարից ահագին հեռու էր, պետքա ոտքով քայլես, որ գնաս կանգարից նստես, հա, երթուղայինը ու գնաս։ Այդ այն շրջան էր, որ լավ հիշում էի, որ համարը ուրա գնում, որ ուղությամբ։ Այդ տղան եկավ սենց կանգարից մեր շենքի մոտից միջև կանգար ու մեքենայով արդեն, ու երկար ժամանակ ես իրան չէի տեսել փոքր տարիքից, արդեն ինքը մեքենայով էր։ Ասեց, բանը, ես կտանեմ, ուր ես գնում, բան, ասեցի, չէ, չէ, մերսի, ես կգնամ, ես կտանեմ, ու երևի մի 10 անգամ ասեց, վայ, ես տանեմ, ասում եմ, չէ, էլի, չէ, չեմ ուզում, ասեցի, ինձ բանը, հեսա գալիս են իմ հետևից, մերսի, չէ, ու գնաց, կանգնացրեցի 20 համարը, դեղին, գազել, կանգնացրեցի, նստեցի պատուհանով, ու տեղ չկար, մի հատ աղջիկ տեղ տվեց, սենց այն որ անկյունով, սենց մի կերպ, այն որ արագ արգելակում, սենց ընկնում ես կեսից, մի խոսքով, տենց ու նստեցի պատուհանի մոտ, ահա որ ինձ թվում է վատ էի ես նստած վատ դիրքով, տենց լավ չէր, էլի ոչ մի լուսավոր կետ չկար ես պատմության մեջ, ու սենց կողքից եկավ ինքը կանգնեց, մեքենայով 20 համարի կողմը, հա, ու ես մի պահ սենց ձախ նայեցի, չէ, ձախ նայեց, այո, ամենահետաքրքիր պահն է, ինչ որ չեմ պատմում ու նեղանամ, հա, մի խոսքով սենց նայեցի իրան ու տեսա, որ ինքը սենց մեքենայի մեջից ահա որ սենց խղճահարությամբ ինձ անայում, որովհետև ես ասել էի իմ հետևից գալու են, մերսի, մի խոսքով ու ես, որ չգիտեի այդ պահին ինչ անեի, սենց հարեցի, կնած ռեսկի կարեց, մարդնիկ նարել եմ, լուրջ, չգիտե ինչ անի։ Ես առաջարկում եմ, լսարանից հարցնենք, ամոթալի պատմություն էր սա։ Ամոթալի էր, հա։ Ծափերը հասկացվում են, այո։ Ընդունում ենք ուրեմն պատասխանը։ Եվ ասում եք, ես համար ամոթալի չէր։ Չէ, դե մարդուն ձերով կենես էլի, դրա մոտավորն է։ Ձերով անելը չեր իմաստը, որ ասել էի հետևիցս մարդ ա գալու, 20 համարն էի նստել։ Հա, իմ համար էլի ամոթալի, վսո, ես էլ եմ ծապարում։ Դե ինչ, ասում ենք հաջորդ հարցին, Instagram-ում քան Ելեն Ասադրյան ֆան անունով էջ կա։ Տարբերակ A 17, տարբերակ B 18, տարբերակ G 19 և տարբերակ D 20, որոնում հիմա պոյսկ Ելեն Ասադրյան, դե չես հասցնի։ Ինչի՞ չեմ հասցնի։ Ես չեմ կարծում, որ կհասցնես։
Բայց տեսել ես դու Էլենա Սադրյան ֆան։ Տեսել եմ։ Հա, բայց ուրախանաս։ Ամյա դե ավելացավ։ Չէ, գիտես որ ինչ որ սիրուն պոստեր են սարքում հետաքրքիր բաներ, որ ես մոռացած եմ օրինակ լինում, չգիտեմ, ինչ որ կադրեր հետաքրքիր սիրուն բաներ գնահատում եմ, ասում եմ, վայ, ինչ լավ է սիրունը։ Կարողա նաև օգտագործեմ իմ էջում, բայց որ արդեն ինչ որ սենց ֆանատիզմի են վերածում, արդեն չեմ սիրում, Instagram-ի էջը բացենք, հա։ Հաշվելու համար եմ ասում, Instagram-ի էջը բացենք ու սխմենք քանի հատ էջ կա բացած։ Քանի հատ ֆան Էլենա Սրյան ֆան էջ կա։ Քանի հատ նախոնը էս ամեն էս բանից։ Դու ունես ֆան էջ։ Ես ձեզ ունի ֆան բանը։ Բայց ինձ ինչի ֆան էջ բացեմ, հենա կբացեմ էլի։ Հենա բացել են էլի։ 20 20 Հա։ Հիշել է։ Հիշել ես։ Չէ, 20 20 Դե ես ընդունում եմ քո պատասխանը։ Եվ դա սխալ է։ Ուրեմն 19-ը։ Դա 19-ն է։ Ուզում եմ լոգիկան հասկանամ, ինչի 20, ինչի որոշեցիր 20։ Չգիտեմ։ Մտածեցիք ես։ Չէ, լավ 19-ը։ Իսկ դու պատմություն հիշեցիր։ Բայց ինչ պատմություն պատմեմ Էլ Ամոթալի։ Այս հաղորդումից հետո կարան քո ուզողներ ինձից հետաքրքրվեն, ես ավելի շատ ինֆո գիտեմ կոմոդին կան երևի դու։ Ինչ ծեւի աղջիկա չէ։ Հա, ողբերս, իսկ քան ինգեր ունեց։ Բայց ինչ պատ։ Գիշեր քան ես ինքնը։ Իսկ Instagram-ում քան է դագնոցով նկար ունի։ Յուբկով նկար քանի հատ ունի։ Իսկ յուբկով որ կարող է իմանաս յուբկեն որտեղ է դերը։ Մի վարկյան։ Ինչ պատմություն պատմեմ։ Մենակ եմ, որ դու շատ հաջող ուշանում ես, դա արդեն Ամոթալի պատմություն է։ Առաջին անգամ մանկապարտեզում զուգարանի դուռը բացեցի ու դասատու բանը դասյարակին տեսա զուգարանում ու ինքը այնքան ամաչեց, նենց վատացավ, ես իանը ուզում հետ բերեի, ես չէի կարողանում վատանալ, որտեղ կյանքումս առաջին անգամ տեսել էի, որ ինքը զուգարանից կարա տես բան։ Մենք մարդիկ են գնում զուգարան։ Այն որ չէի հավատում ընդհանրապես ու հին անհարմար կներեք իհարկե, բայց ոչ հարմար զուգարաններից էր այս։ Ի Ամոթալի պատմությունը այս վստահորեն, ճիշտ է, գնացինք։ Իսկ ես առաջարկում եմ անցնենք առաջ, գնացինք։ Դու նկարանվել ես հարս չկա սիտքոմում, ճիշտ է։ Եղել է օր, որ դու ուզեցել ես գնաս գործի, ժամը 20:00-ին, ճիշտ է։ Նկարանումները երկար է տևել ու դու չես հասցրել գնալ։ Հիմա հարց։ Հարց չկա սերիալի նկարանումների ժամանակ ժամը քանիսին ես լացել։ Ա. 20:11 րոպեին, տարբերակ Բ. 20:12, տարբերակ Գ. 20:13 րոպեին եւ տարբերակ Դ. 20:14 րոպեին։ Հիշում ես այդ պահը։ Որտեղ ես լացել։ Ասեմ։ Դավիթ Հաշեն ձոր 1 թաղամասկա, չէ՞։ Այդ տարածքում կար տուն ու այդ տանն էինք, որը մեր տունն էր իբր։ Ու կանգառի չէի գտնում։ Չես լաց եղել։ Տան մեջ։ Ուզում եմ օգնել քեզ։ Այդ էլ ուրիշ է։ Ուրեմն կարամ ես փողոց ասեմ, դու ասես ճիշտ է թե չէ։ Փողոցը մի ասա, վայրը ասա, որտեղ ես նստած եղել։ Կարամ օգնեմ նման կերպ։ Մեքենայի մեջ ես եղել։ Մեքենայի մեջ դու 20-նց րոպե ինչ որ լացել ես, որովհետև շատ ես ուշացել։ Հələ ընդե արդեն առիթը սկսել է, դու ուշացել ես, դու 20:11, 20:12, 20:13, թե 20:14 րոպեին հələ լացել եղնելուց ես եղել։ Փահաննա պատմել։ Չէ։ Գորը։ Չէ։ Աղասը։ Ինչ ա տալու քեզ դա։ Եթե դու իմացար ով է այս պատմությունը պատմում։ Մի հատ որ մոտավոր հիշեմ այդ պատմությունը, հասկանամ, օրինակ ինչքան եմ մեքենայի մեջ ես լացել։ Բայց ոնց նայում եմ միշտ ուրիշ մեքենաներ են նկարվել, բայց դե լավ, եկեք անց 13-ը ընտրեմ։ Անց 13-ը ընտրես։ Ահա։ Ես ընդունում եմ անց 13-ը եւ առաջարկում եմ ծապարենք, ճիշտ է։
Manujani mekenai mech es latsel. Պատկերացրեցի, որ 9-ից 8-ից 13 հաստատ կլացեի էլի, որովհետև անցած չէի լացի։ Ես Ընդհանուր, քանի րոպե ես եղել տաշի շոուի բեմում։ Տարբերակ A 11 րոպե 12 վարգյան, տարբերակ B 12 րոպե 25 վարգյան, տարբերակ G 15 րոպե 11 վարգյան և 13 րոպե 55 վարգյան։ Ում էիր ներկայացնում։ Ինչ ես կարծում։ Ներկայացնում էի Գուրգեն Դաբաղյանին։ Ես շատ լուրջ կպատասխանեմ։ Էրիկին։ Ոյ, մոռացա։ Մի քանի հոգու։ Մի քանի հոգու, հա, Սարգիս Ավետիսյանին ու Մարիամին եւ այլն։ Երեք։ Երկել են։ Երկել են, բայց մի վարկյան, մի րոպե, երբ որ ես բեմին եմ եղել, հա, ներկայացրել եմ։ Հետո էլով էր երգում, եւ որ ես էի ներկայացնում։ Հա, ու Սարգիս Եղիազարյանը։ Ահա։ Ինչ ես խոսենք օրինակ։ Ես ուզում եմ տրամաբանությունը քեզ օգնեմ, որ հարցի ճիշտ պատասխանեք։ Մոտավոր հաշվեմ, օրինակ, ասենք սկզբից 2 րոպեր, հետո 3, հա, բայց այդպես չի։ Կարող ես օգտվել զանգ ընկերոջ հնարավորությունից։ Կարող ես զանգել ընկերոջդ եւ հարցնես, թե քանի րոպե ես եղել տաշի շոուն բեմի վրա։ Ասենք այն ընկերը, ով օրենքով պետք է իմանար, հաստատ ինքն է չգիտի։ Չէ, այն մարդու հետ որ վարել եմ, դժվար ինքն էլ իմանա, չէ՞, իմ նման։ Դե կարող է ինքը գիտի։ Հա, տենց հա խորացել, քանի օփեմ բեմին լինել։ Ես ելենի այդ քանի օփ եմ գիտում բեմին։ Օփեով չեք բարձադրվում դերասաններդ։ Քանի օփ է նկարված։ Վարկյանով։ Ես առաջարկում եմ, որ ամիսներով չես վարել։ Հայաստանում։ Տարիներով չեմ վարձադրվե։ Լավ։ Ընդհանուր, քանի րոպե ես եղել տաշի շոուի բեմում։ Ամենաքիչը։ Օրինակ 11 վարկյան, 11 րոպե 12 վարկյան։ Կարծում եմ, կամ 12, չգիտեմ։ Կարա քո ընկերներից մարդիկ կարող են քեզ օգնել։ Ինչի՞ց ես պես վստահ այդքան։ Դե բա, ընկեր են։ Ընկերը որ օրվա համար է։ 12 րոպե 25 վարկյան։ 12 րոպե 25 վարկյան։ Դա քո վերջնական պատասխանն է։ Հա։ Հա։ Ես ընդունում եմ քո պատասխանը, ես առաջարկում եմ ինչ անենք, ծապարենք, որովհետև դու սխալ ես։ Ճիշտ պատասխանն է 11 րոպե 12 վարկյան։ Իմ ծանոթներից մեկին գրեցի, ինչ ես անում, ասեց տատուս եմ խփում։ Տատուս եմ խփում։ Գրեցի, այսինքն ի՞նչ ա եղել, ո՞նց կարելի։ Ի՞նչ արեց։ Գրեց իմ վրա տատու եմ խփում։ Դաշվածք եմ անում։ Ու դե ամոթ էր, որ ասենք ես տենց էի ընկալել։ Տատուն տես արեց, ո՞վ։ Ոքի դինը չես մտնի, բանա։ Չէ, ամոթ էր։ Ամոթ էր։ Ամոթ էր։ Ասեք, ամոթ էր, ամոթ էր։ Եթե ամոթ չէր, ասեք, ամոթ էր։ Եթե ամոթ չի, պիտի մի հատ էլ պատմեմ, բայց այդպես չեղավ։ Բա իմ օգուտը ո՞րն է այս ամենի։ Հիշել քո անցյալը, տատուս եմ խփում։ Հնդալու է ամոթալի։ Պատմություններ կա, որ պետք է այդտեղ լինես, որ ծավալ լինի, հա։ Ամբես է մարտերոր չարժերս էլ, տադը հիվանդ էր խոսքի բան։ Ես հակ ուզեմ այդ պատմությունը ամոթալի սարքեմ, ինչ որ… Հա, բայց սարքեցինք էլի ամոթալի։ Հա։ Արդեն վերջ, ինձ թվում էլ հա, պատմություն չկա։ Հիվանդ կնի գիր, ամոթ էր, ես բան մտածի, հա։ Դե ինչ, համարում ենք ամոթալի պատմություն։ Դրամա, ծապարում ենք և անցնում ենք առաջ։ Աբելի քույրը սերիալում, քո առաջին տեսարանում ինչ հագուստով էիր։ Տարբերակ A,
spitak șapic, tarberak p, capuit vadalasca, tarberak k, seviev karmir, kalechat naviverna șapic, ev te tarberga, sev pachkon. Și șumez. Nivarkian. Abeli cuide. Serialum, co arăcin te saranum, inch ha custoveir. Ies hișumem vor arăcin cadrum vor ies cam arăcin ancam, cinsit curtcaia. Cinsit curtcaia. Sens arat, bătaki tinche mache, mi-a peșam. Et pahin inch inch car. Cinsit curtca? Cu ine că hișes. Capuit cinsit curtcaia. Ah, scale si șum. Takițel. Te spitak șapic, ale mi rope, uf. Uf, ia man, e sinci pat muțuner. Spitak șapic. Este panerni. Carmir gălhar chereac. Carmir gălhar nei, haru. Ah, capuit saroci cacar. Verina șapic car capuit, hence tara cin cadrerium, băi voci vada lasca. La vies într-umem. Cumară. Ես ընտրում եմ սև ու կարմիր կլեչատնի վերնաշապիկը. Ոնց որ գրած է կլեչատնի. Կլեչատնի վերնաշապիկը, ախպես. Ես ուզում եմ հասկանամ տրամաբանություն ես պատասխան ընտրելու. Որովհետև տենց եմ հիշում. Օքեյ. Ես առաջարկում եմ ընդունել պատասխանը հարգելի համակարգիչ. Եվ ինչ ենք անում? Հասկանում ենք։ Ծապահարում ենք, որովհետև դու ճիշտ ես։ Բայց վրայից բան կար հակած, այդ տոկինը ո՞նց եք տեսել։ Դե մի պահ արդեն ծերևում։ Բա, մենք շատ ուշադիր ենք քո հանդեպ։ Բրավո։ Դե ինչ, անցնում ենք հաջորդ հարցին։ Էլեն պատրաստ ես, պատրաստ ես։ Սկսում եմ հարցը նախաբանով, 8 տարի առաջ եղել եք ձեր ընկերներից մեկի տանը, այն շրջանն է եղել, որ բոլորովդ գումար չեք ունեցել, և ունեցել եք կարիք ինչ-որ մի բան առնելու, հիմա հարց, 4 ընկերներով որքան գումար եք հավաքել, տարբերակ A 200 դրամ, տարբերակ B 500 դրամ, տարբերակ G 1000 դրամ և տարբերակ D 1500 դրամ, հիշեցիր այդ օրը։ Դե տենց օրեր այնքան շատ են եղել, երբ որ 8 տարի առաջ կամ 10 տարի առաջ, այդ էր։ Կարամ ավելի մանրակրկիտ հիշացնեմ, երբ տանը չի եղել զուկանի թուղթ, խնդրել ես, որ գնա… 200 դրամ, բոլորը սիրան է, 4 հոգով 200 դրամ ենք հավաքել, բայց այդ փողը տեղ հասել է, դու հարցրու, բերել են այդ զուկանի թուղթ։ Ես գիտեմ, որ չեն բերել։ Դրա համար ընդունում ենք տարբերակ ան և առաջարկում եմ, որ քեզ գովեստի խոսքեր հնչեցնել մեր տաղավարում, որովհետև դու ճիշտ ես։ Անցնում ենք վերջին հարցին։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք, վերջին հարց։ Դու հաճախ ես կոշիկներ կորցնում։ Գիտեք ինչ էի անում, նստում էի երթուղային, որ գնայի դպրոց, ֆիզկուլտուրայիս այդ բոթասները չէ տոպրակով, թողում էի, մոռանում էի մեջը, մամաս արդեն չգիտեր ինչ աներ, գնում էր դիսպեչերանոցից, ստանում էր այդ վերջին կանգառի։ Դե հիմա հարցը, քաղաքներից որում դու կոշիկ ունես, տարբերակ A Պսկով, տարբերակ B Աշխաբադ, տարբերակ G Ադանա և տարբերակ D Մարալիկ։ Աշխաբադում կոշիկ ունեմ, իրանց ասելով, Վարուժ ջան, չգիտեմ, այդ պետք է արդեն մի հատ հասկանանք ընդեղա, թե չէ, որովհետև ես իմ կոշիկները ընդհանրապես մի անգամ հակած, հիմա խոսում եմ սիրտս ցավում անկեղծ։ Այդ կոշիկները մի անգամ եմ հակել, Գևորգ Մկրտչյանի մեքենայի մեջ եմ դրել, այդ բեռնախցիկում եմ դրել, հետո մնացել է իր մեքենայի մեջ, ասել եմ լավ, դե հետո կվերցնեմ, երբ որ կտեսնվենք։ Հա, այ քեզի բան, ում մտքից ասում։ Տուն բարեկամներն են եկել իրանց իրերը հավաքելուց, մտածել են, որ այդ էլ է բարեկամներինը, ուղարկել են։ Հիմա բանը 2-3 ամիսը մեկ զանգում եմ Գևորգին, ասեմ ինչ կա կոշիկիցս, այն պարտքատեր կանայք են էլ լինում, որ փողից ինչ կա գրետ։ Չհասկացա։ Երբ պտիղեր գեք։ Ասում եմ կոշիկները սելի ուզում եմ, ասում է ճանապարհները փակա, դուք կիմանաք փակա։ Հա, չեն կարա ուղարկել։ Փակ չի։ Դե ասում է, որ այնտեղից փակ է աշխատում։ Դե կարա ուրիշ տարբերակով ուղարկի, ղրգի օրինակ չգիտեմ, Ամերիկա Ամերիկայից ղրգեն, ուրիշ տեղ ընդեից կա։
Ha, care am pensane? Ce ceor? Mi te pada schanesa. Աշխաբադ. Աշխաբադ, արդեն շատ են գերուիներով են ու Պարզվի ճիշտ նա ոմանալ։ Տարբերակ բան ես ընտունում եմ։ Ահա։ Եվ ես մտածում եմ, որ դու քեզ լավ ես ճանաչում, որովհետև դա Աշխաբադն էր, ճիշտ պատասխանն է Աշխաբադ։ Բրավո։ Սա վերջին հարցն էր։ Ես առաջարկում եմ դու ասես ինչքան օգնեց Քեզ վերհիշես մեր ես ինձ գիտեմ հաղորդումը։ Կարելի է մի քիչ հիշել ու ընդհանրապես չմոռանալ, որտեղ պետք է էլի գալիս փաստորեն։ Պետք է գալիս։ Պարապեմ էլի կգամ։ Ծափարում ենք Էլենին Ասադրյան եւ մենք կհանդիպենք ամեն շաբաթ ATV-ի եթերում։